Դեկտեմբերի 1-ին Երևան Մարիոթ հյուրանոցում տեղի ունեցավ ամանորյա բարեգործական տոնավաճառը, որը կազմակերպել էր Երևանի կանանց միջազգային ասոցիացիան։ Ծրագրի հիմնական նպատակն է նպաստել Հայաստանի հեռավոր կամ մերձավոր գյուղերում ապրող կանանց, երեխաների եւ ընտանիքների արժանապատիվ կյանքի ապահովմանը, բարենորոգելով եւ նպաստելով սոցիալական ենթակառուցվածքների զարգացմանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներկայացնեք մի փոքր կանանց ասոցիացիայի մասին եւ այսօրվա միջոցառման մասին։ Իհարկե, մեծ սիրով։ Ուրեմն կանանց միջազգային միավորումը Երևանում կանանց հասարակական կազմակերպություն է, որը նպատակ ունի կամուրջներ ստեղծել տարբեր երկրների, տարբեր ժողովուրդների միջև, Հայաստանում բնակվող օտարազգիների, այլազգիների հետ, ներկայացնել մեր մշակույթը, նաև Հայաստանում ներկայացնել նրանց, օժանդակել ներկայացնելու նրանց մշակույթը ու այդ ամեն ինչի միջոցով փորձում ենք նաև իրականացնել ծրագրեր Հայաստանի սահմանամերձ շրջաններում։ Կանանց և երեխաների կյանքը բարելավելու, արժանապատիվ դարձնելու համար։ Այսօրվա մեր միջոցառումը նպատակ ունի հենց այդ տոնդահայթայթման կազմակերպման։ Այսինքն այս տարվա տոնդահայթայթմամբ մենք պետք է կազմակերպենք հաջորդ տարվա բոլոր մեր ծրագրերը։ 大家好，我来自中国中亚美尼亚使馆。然后我们中国使馆已经连续3年参加妇女慈善组织的这个义卖活动。然后我们这边有一些这个中国的特色产品，一些跟中国文化相关的，然后也欢迎更多的亚美尼亚人民了解中国，来中国购买这些物品。然后，并且我们会把这笔钱捐献给这个慈善组织，用于帮助当地的这个学校和儿童。 Այ արդեն երրորդ տարին է Չինաստանի դեսպանատունը մասնակցում է այս բարեգործական շուկային եւ ներկայացնում է Չինաստանից բերված հուշանվերները, ինչպես նաեւ այս տարի նաեւ մենք որոշել ենք վաճառել հայկական խմիչքը, հայկական խմիչքներից հայկական կոնյակը եւ հայկական գինին։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ հետաքրքրված են չինարենով եւ Չինաստանով, շատ խանդավառությամբ այս տարի գնումներ են կատարել։ Before it finishes. Well, first of all, we are delighted to participate in the Christmas Charity Bazaar. As you can see, we have a variety of objet d'art decoration pieces. We have, some on this side, which is from a very well-known shop here, Indian shop, which sells Indian artifacts. What is the name of your shop? Yeah, it's Taj Mahal. Taj Mahal. And we have from our own embassy what is known as one district, one product. So in India, we have each district specializes in handicrafts. So we have a representation of that one district, one product. Plus, of course, no Indian stall can be, complete without some Indian food. So as you can see, we have biryani, we have sweets also, paneer tikka, we have chicken tikka, then we have gulab jamun, carrot halwa, gajar ka halwa. So it's really a representative of Indian culture. In addition to that, we have the Armenian translation of the Indian epic Mahabharata. Сәлеметсіздер ме? Қазақстан Республикасының Армениядағы жәрмеңкесіне қош келдіңіздер. Біздің жәрмеңкеде біздің ұлттық тағамдарды көре аласыздар. Мына жылқы еті бар бізде, бауырсақпен берілген. Біздің манты бар, өзіміз жасалған. Қазақстанның өзінде шығарылатын Рахат компаниясының шоколадтарын көре аласыздар. Міне, біздің ұлттық бауырсақтарымыз бар. Біздің жәрмеңкеге келіңіздер. Մենք ներկայացնում ենք հունական տաղավարը, որտեղ որի պատրաստման համար համագործակցել են Հունաստանի դեսպանատունը Հայաստանում, Հայաստանում հունական համայնքը եւ հունական համայնքի ընկերները։ Մենք ներկայացնում ենք Հայաստանում վաճառվող հունական ապրանքներ, հունական քաղցրավենիք, ամանորյա հունական ձիթապտուղի ձեթ, իւղ, ինչպես նաև Հունանից հայերեն թարգմանված գրքեր, զարդեր, որոնք պատրաստվել պատրաստվել են հունական համայնքի անդամների կողմից տարբեր նվերներ, բավականին հետաքրքիր հոսք կա, մարդիկ գալիս են, նրանք, ովքեր սիրում են Հունաստանը եւ ինչ-որ մի հետաքրքիր կտոր են, մասնիկ են գտնում Հունաստանից այստեղ մեր սեղանին, կամ սիրում են հունական ուտելիքները։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներկայացնեք մի փոքր ձեր մասնակցության մասին այսօրվա միջոցառմանը։ Ընկեր, ներկայացնում եմ Գաղանի ձեռարվեստի բանը, կենտրոնը, որ գտնվում է Գաղանի գյուղում։ Այնտեղ մի խումբ կանանց բանը, իրենք գործում են կարպետներ։ Ես որպես տնօրեն ես զբաղվում եմ դիզայնով եւ փորձում եմ օգտագործել եւ հայկական նախշեր, եւ այլ հին ավանդական նախշերից, նաեւ ժամանակակից դիզայններից եւ ստեղծում ենք սիրուն փոքրիկ կարպետներ, տարբեր չափսերի, սեղանի համար, բաժակի տակ, էջանիշ, շարֆ, գլխարկ, տարբեր բան ենք ստեղծում եւ օգտագործում ենք բնական գույներ, մենակ բնական գույներ։ Українська сторона чи посольство України в Республіці Вірменія цього року вперше приймає участь у цьому цікавому, дуже яскравому заході, який організувала неурядова правозахисна організація і який орієнтований на те, щоб зібрати певну суму коштів для благодійних цілей у Вірменії. Українська сторона дуже рада за запрошення. Посольство України з задоволенням прийняло запрошення для участі у цьому заході і представляє свою національну продукцію. Це вишиванки, намисто, українські цукерки, вироби ручної роботи із дерева, українські солодощі. Ми навіть привезли сюди український коровай. А також наші жінки виготовили своїми руками страви, тобто українські пироги із сиром, львівський сирник та інші продукти, які були виготовлені буквально вчора, день перед цим заходом. Тому ми готові презентувати свою продукцію, презентувати свою країну і, відповідно, ми раді зібрати кошти і передати їх Вірменії для благодійних цілей. Дякую вам. Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Խնդրում եմ ներկայացրեք ձեր ապրանքանիշը։ Ես Անին եմ եւ այստեղ ներկայացնում եմ Charm and More ապրանքանիշը։ Ապրանքանիշը ես հիմնադրել եմ 2020 թվականին եւ մեր ապրանքանիշի հիմնական նպատակը սիմվոլիկ զարդերի ներկայացումն է հայկական շուկայում։ Մենք տարբեր նշանակության զարդեր ենք ներկայացնում, ինչպես Արարատի սիմվոլիկան կամ Աստվածուհի Անահիտի, ամեն մեկը զարդերից ունի իր յուրօրինակ իմաստը։ Սա երկրորդ տարին է, որ մասնակցում ենք այս լավ տոնավաճառին, Սուրբ Ծննդյան։ Շատ գոհ ենք կազմակերպիչների աշխատանքից, իրենք շատ հոգատար են եւ մեծ աշխատանք են կատարում կազմակերպելով այս բարեգործական տոնավաճառը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մի փոքր կներկայացնեք ձեր մասնակցության մասին։ Իհարկե, մենք ներկայացնում ենք Artist Armenia-ն։ Մենք արտադրում ենք իմբիրով թխված խաբլիթներ, բոլորը բնական հումքից, մաքուր արտադրանք, բոլորը ձեռքի աշխատանքներ են։ Ունենում ենք պատվերներ մեծածախ, մանրածախ, անում ենք նաև ձեր ուզած դիզայններով, խնունք, ծնունդ, հարսանիք, ինչ-որ տարոսիկներ։ Ներկա պահին ունենք ներկայացված բոքսեր, կարող եք այստեղ տեսնել նվեր բոքսեր, որ դուք կարող եք ընտանիքով հիանալի ժամանակ անցկացնել, սարքել ձեր տնակը, ու բոլորը ձեռքի աշխատանքներ են, բնական հումքից պատրաստված։ Իր մեջ կա 12 տեսակի համեմունք, դարչին, մեխակ, բնական մեղր, բարձր որակի կարագ, ու ամենակարևորը չի գիրացնում, ամենակարևորը ինչը պետք է մեր հայ ազգի, ու նաև բալանսավորված համի պատճառով ինքը երկար ժամանակ պահում է, որ դու չկարողանաս սովածանաս։ Լավ, շնորհակալություն։ Խնդրեմ ձեզ, մերսի։ Այսօր մենք ներկայացնում ենք Բուտուկիկ ապրանքանիշը, որը ամսական բաժանորդագրության ծառայությունն է երեխաների համար։ Ամեն ամիս բալիկները ստանում են այս ուրախ տուփիկը հետաքրքիր խաղերով եւ խաղալիքներով եւ նաեւ հանդիսանում ենք արտադրող, ունենք սեփական արտադրությամբ ստեղծագործ խաղեր եւ նաեւ տպագրում ենք այսպիսի հետաքրքիր գրքեր։ Ամբողջը արտադրված է Հայաստանում։ Մենք Սյուբարն ենք, ստեղծվել ենք 2 տարի առաջ շուրջ, պատրաստում ենք առանց շաքարի հավելման 5 տեսակի ջրերի խառնուրդով կոնֆետներ եւ քաղցրացնում դրանք բնական մեղրով, կրկին հայկական։ Ներկայացնում ենք իրենց այսպիսի փաթեթավորումներով, թափանցիկ տուփերով, կանաչ պրեմիում տուփերով, առկա են նաև փայտե տուփեր, որոնք արդեն սպառվել են։ Ուրախ ենք մասնակցելու Այվեի կողմից կազմակերպված այս Christmas բազարին արդեն երկրորդ տարին անընդմեջ։ Շատ գոհ ենք արդյունքներից, շատ հետաքրքիր մարդկանց ենք այստեղ հանդիպում, նաև կոլեգաների։ Մի խոսքով շատ հետաքրքիր է անցնում, շատ ուրախ ենք մասնակցության համար։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մի փոքր կներկայացնեք ձեր այսօրվա մասնակցությունը։ Ես Սառան եմ, մեր ապրանքանիշը Փամբակ անունով է։ Ամեն պատրաստվում են Հայաստանում, ամեն ձեռքի աշխատանքներ են, զերոյից ինքներս ենք սարքում։ Բացի կերամիկա ունենք նաև սենց կարի ձևեր, բայց շատը կերամիկայի վրա ենք աշխատում։ Եվ մեր դիմացից ինքնաթիռ է գնում, իսկ հետևից թիղ, որտեղ են գտնվում։